Տարվա այս եղանակին արտակարգ իրավիճակների մասին տեսանյութերում գրեթե միշտ խոսում էինք վաղ ձյան, անանցանելի ճանապարհների եւ մեծաքանակ վթարների մասին։ Այս տարի սակայն անսպասելիորեն թեման լրիվ այլ է։ Հրդեհներ, միանգամից մի քանի մազերում՝ Եղարքունիք, Լոռի, Տավուշ։ Տեղն ու տեղը հաց է առաջ գալիս։ Եթե չկա բացր ջերմային ֆոն, ինչպես կարող է կրակն այդքան արագ տարածվել։ Պարզվում է, ջերմային ֆոնը պայման է հրդեհի առաջացման համար, բայց տարածման համար ոչ։ Եթե արդեն իսկ կա հրդեհ, այստեղ հրդեհի տարածման էական երկու պատճառ կա՝ քամի ու խոտազանգվածի չորություն։ Այլ հարց է, թե ինչպես է ի հայտ եկել հրդեհը։ Տեղեկություն էր տարածվել, որ սա արդեն ավանդական դարձած ցանկատարածքների նախաձմեռային հրդեհման հետևանք է։ Վնասակար այս երևույթի հետևանքների մասին շատ է խոսվում, բայց այն դեռ բավականին արմատացած է ֆերմերների շրջանում։ Այդ խոտը ձմռանը դառնալու է պարտանյութ հողի համար։ Հրդեհելով հողի երեսի ամենաօգտակար շերտը, ամբողջ կենդանի օրգանիզմները, ամեն ինչը վերացնում են։ Այդ դեպքում լեռնոտ հատվածներում ինչպես են տարածվում հրդեհները։ Ցանկատարածքներից հեռու։ Այստեղ էլ խնդիրի հին պապական մեթոդներով իբր անասունների կերի առատ աճին նպաստելու փորձերն են հավանաբար։ Գործնականում նույնքան անարդյունավետ եւ անտրամաբանական մեթոդ։ Նաև այս ամեն ինչը անում են, որպեսզի այդ արոտավայրը եկող տարի իբրև ավելի լավ դուրս գա, ավելի շատ խոտ ծլի։ Մարդիկ պետք է հասկանան, որ այդպես եկող տարվա արոտը ավելի լավը չի լինելու։ Կա եւս մեկ շրջանառվող կարծիք, որ սա կարող է դիվերսիա լինել թշնամու կողմից։ Չափազանց կասկածելի է միևնույն պահին երկրի տարբեր հատվածներում դժվար կառավարելի հրդեհների ի հայտ գալը, առավել եւս երբ խոսքը գնում է օրինակ Տավուշի մասին։ Մյուս կողմից թիրախը կարող է լինել նաեւ պարզագույն բիզնես շահը։ Առանց խախտելու ինչ-որ մարդկանց կամ խմբի անմեղության կանխավարկածը, ինչ է լինելու հրդեհից հետո օրինակ։ Ծառերը դառնում են ոչ կենսունակ։ Այո, իսկ ումա պետք որ ծառերը դառնան ոչ կենսունակ, մարդկանց, որ այդ ծառերը մաքրելու են անտառներից, այսինքն դեմն էլ ձմեռա, վառելափայտի վաճառք կա։ Բոլոր այս կասկածները պետք է փարատեն իրավապահները, որոնք պիտի որ բացահայտեն հրդեհների պատճառները։ Ներքին գործերի նախարարության մամուլի խոսնակը մեզ այդպես էլ չարձագանքեց։ Հենց նախարարությունն է այս պահին համակարգում հրդեհաշիժման աշխատանքները, քանի որ փրկարար ծառայությունը նախարարության կազմում է։ Պաշտոնական տեղեկության համաձայն այս պահին հարյուրավոր փրկարարներ եւ կամավորներ են պայքարում կրակի տարածման դեմ։ Հիմա ուղղաթիռներ են կիրառում, որոնք որ ավելի փոքր հնարավորություններ ունեն, փոքր ծավալով ջուր են տեղափոխում եւ կարծում եմ խնդիր է դա։ Ավելի լավ է ինքնաթիռ ներգրավեն, հուսով եմ որ կփորձեն հարևան երկրներից դա իրականացնել, որ գոնե հիմա լոկալացնեն այդ հրդեհները։ Հաշվի առնելով նախկինում ունեցած փորձը, խոսքը մասնավորապես տարիներ առաջ Խոսրովի արգելոցի հրդեհի մասին է։ Պատկան կառույցները պետք է որ ունենային քայլերի հաջորդականության պլաններ նման արտակարգ իրավիճակներում կիրառելու համար։ Հարևան պետությունները, մասնապես Թուրքիայում խոշորածավալ հրդեհներից հետո կամ Վրաստանում ինչ են անում այդ առումով ներկա եւ ապագա ավելի լուրջ մարտահրավերների դիմակայելու լուրջ գործընթացներ են ուրեմն կատալիզում, իսկ Հայաստանում մենք նույն, այսպես ասած, տաշտակի մոտ ենք։ Մասնագետները վստահ են, որ նման իրավիճակներից խուսափելու միակ միջոցը մարզերի բնակիչների, հատկապես ֆերմերների հետ լուրջ աշխատանքն է։ Առանց նրանց աջակցության այս խնդիրը կրկնվելու է ամեն տարի։ Արմեն Աթալյան, ժամը լրատվական։